Երբ կարել մենիսկը եւ երբ հեռացնել։ Տեսեք, առաջին հերթին հասկանանք մենիսկը ինչ է։ Մենիսկը ինքը կոլագենային աճառային հյուսվածք է, որը գտնվում է ծնկան հոդում, պաշտպանում է հոդ աճառները։ Երբ վնասվում է մենիսկը, միանշանակ այն պետք է ինչ-որ չափ լուծել, լուծվի։ Այսինքն, կամ պետք է այդ վնասված մենիսկի հատվածը հեռացնել կամ վերականգնել, որովհետև այն վնասված վիճակում հոդում մնալով այն իր հերթին վնասում է հոդաճառները։ Երբ տարիքը ավելի բարձր է, այսինքն 40 տարեկանից բարձր տարիքում, այդ ժամանակ ավելի շատ ցուցված է կատարել մենիսկի մասնակի հեռացում։ Եվ մենք պետք է արթրոսկոպիայի միջոցով գնահատենք մենիսկի վնասման զոնան, քանի որ մենիսկը ունի արյունամատակարարում եւ մենիսկի այն զոնա, որտեղ արյունամատակարարումը շատ է, այդ հատվածում մենք կատարում ենք մենիսկի վերականգնում։ Իսկ այն հատվածը, որը որ ավելի արյունամատակարարումից քիչ է, այդ հատվածները հեռացվում են, որովհետև դրանք կարելուց նույնիսկ օգուտ չեն կարողանում ստանալ։